Խնդրում եմ այնտեղ։ Ես չէ, ես խնդրում եմ ճշտեք ներս եկեք։ Չէ, բայց խնդրում եմ դուրս եկեք, վերջնական ճշտեք եկեք։ Եթե ճշտելու բան կա, խնդրեմ։ Խնդրեմ, խնդրեմ։ Այ խնդրեմ, ես ասում եմ ճշտեք, հետո կորոշեն, եթե խոչընդոտ չկա, հետ կգաք, ինչ պրոբլեմ։ Բան չասեցի, բայց այստեղ ուրեմն ինչ որ խնդիր կա, որ եկել են, ձեզ խնդրում են, որպեսզի դուրս գաք։ Պարոն Քոչարյան, Վահե Մակարյանը որպես լրագրող ցանկանում էր հանձնաժողովի նիստի մասնակցել։ Բան չասեցի, որևէ լրագրողի սահմանափակում կա։ Աշխատակազմի ղեկավարն ասում է, Վահեն իրավունք ունի։ Կներեք։ Ազգային ժողովի տարածքում։ Պաշտպանության ծառայության աշխատակիցը խնդիր է տեսել երևի եւ Վահե Մակարյանն ուզում է բացատրել։ Բայց հիմա ես չեմ ուզում լրատվական կառույցների մեր աշխատանքի բանավեճի կներես։ Բան վերացենք, պարոն Մակարյան, խնդրում եմ ճշտեք։